այս նախագիծը մենք պնդել ենք, որպեսզի ներկայացվի թե արդեն պարոն Ավինյանին նշած ուրեմն փաստարկների պատճառով, թե նաև այն պատճառով, որ Հայֆիլմ ՓԲ-ն մասնավորեցման ցանկում է գտնվում, եւ քանի որ որոշակի պարտավորություններով ծանրացվում է, ուղղակի նպատակահարմար կտանք, որպեսզի կառավարությունը քննարկի եւ հավանություն տա, իսկ ձեր բանկներ եք էլի ինչ որ ասած պարզա, չէ՞։ Այո, դադարեցրեք քննարկումը, կգնաք եւ կիրականացրեք այն ինչ որ ասվեց, եւ դա վերաբերում է ոչ միայն ձեզ, այլեւ բոլոր ներկաներին։ Հիմա հարցը համեցեք։ Պարոն վարչապետ, ես կարծում եմ կարելի է երբևէ քննարկել նաեւ ժամանակացույց սահմանելու հարցը մաքսատուրքիլու եւ ԱՀ-ից հետաձգելու կառավարության նախագծերը, որոնք նույնպես նման խնդիր ունեն, ես կարծում եմ։ Իհարկե։ Մենք երբ ենք քննարկում այդ միջայլոց պայմանագրի մասին, Երամսյա, այո, իհարկե։ Իհարկե, ընդհանուր տրամաբանության մեջ։ Շնորհակալություն։ Հարցը դրվում է քվեարկության։ Ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։